Ողջույն ընկերներ, գտնվում ենք արևաշատ Էջմիածնում մեր թիմի հետ, մեր ուժեղ թիմի հետ եւ իրականացնում ենք մեր իրազեկման ակցիաները մեր թերթիկներով, անվտանգային ծրագրով եւ տնտեսական ծրագրով։ Իրականում շատերը հարցնում են ով է Սամվել Կարապետյանի կողքին, որ ասում ենք Արթուր Ավանեսյանն է, միանգամից ճանաչում են Կանդազ մականունը, ու երբ տեղեկացնում ենք, որ այսօր նա գտնվում է անազատության մեջ, անկախ քաղաքական հայացքներից, մարդկանց մոտ առաջանում է հստակ հակազդեցություն դրան, որովհետև հերոսը չի կարող գտնվել հայաստանյան բանտում։ Սա այդ իրականությունն է, բայց ժողովուրդը ուզում է փոփոխություններ, ժողովուրդը ասում է, անկախ իրենց այս կամ այն բանին հարելուն ուղղությանը, ուզում են փոփոխություններ։ Մենք էլ այդ փոփոխությունները բերելու ենք Սամվել Կարապետյանի հետ։